Întreb, Sergei Bagrețean. Ai mă vrea. Շնորհակալություն. Paul Arian. Գաղտնիք չի որ ներդրումների համար բոլոր երկրներում ամենաշատը կարևորվում է որ հենց այդ շինթույլտվությունների եւ նման կարգի կարևորագույն գործողությունները իրականացվեն դյուրասված ավելի մատչելի եւ ժամանակի իմաստով կար ժամկետներում որպեսզի ներդրողը կարողանա իսկապես իր ներդրումն նույնպես համակարգել եւ բնականաբար ոչ ոք չի ցանկանում տարիներով այդ թույլտվությունների շարունակական զգզգման արդյունքում ներդրում չանել։ Հետևաբար մենք ինքներս եւ դուք եւ ես եւ պետության մեր պետականության բոլոր կարևորագույն ինստիտուտները նպատակ ունեն ներդրումներ ներգրավելու, որպեսզի զարգացնենք մեր տնտեսությունը, բարելավի մեր ժողովրդի կյանքը։ Այս իմաստով քաղաքաշինության կոմիտեն որպես կառույց, ինքը ինստիտուցիոնալ կառույց է եւ ինքը հենց պետք է որոշի իմ կարծիքով շինթույլտվության վերջնական հնարավորությունը։ Այսինքն եթե մենք վերցնենք որևէ մնացած գյուղատեսական հարցերի, բնապահպանության եւ այլ մյուս հարցերում, նրանք բոլորը ի վերջո այդ կառուցապատողի համար խնդիր պետք է լինի, վերջնականը պիտի քաղաքաշինության կոմիտեն որոշում կայացնի, բայց տարբեր ուղղություններով ուղարկելով օրինակ տեղական ինքնակառավարման մարմիններին տարբեր խնդիրներ ուշացնում են այս գործառույթը, այնինչ մենք կարող ենք մեկ պատուհան հասկացությունը, որ անդադ շեշտում ենք ներդրումների համար, ի վերջո քաղաքաշինության ոլորտում դա քաղաքաշինության կոմիտեն դառնա այդ մեկ պատուհանը, որը ի վերջո ոչ թե պետք է օրինակ սպասի, թե բնապահպանության նախարարությունը էկոլոգիական որևէ խնդրի վերաբերյալ իր եզրակացությունը տալի, այլ այդ եզրակացությունները ամփոփելով եւ նաեւ շտկումները անելով բերի մի վիճակի, որից ձեր որոշումը դառնա վերջնական կառուցապատողի համար։ Այսինքն տեղական ինքնակառավարման մարմինը ստանա քաղաքացիական կոմիտեի վերջնական եզրակացություն եւ շինարարությունը այլևս կարող է սկսել։ Այսինքն հեշտացված այդ տարբերակը մենք մշակում ենք, այդ ուղությամբ հստակ քայլեր գնում են, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինձ պարոն Անտոնյանի հարցը դա էր, որ եթե մենք ունենանք այդ համակարգը, որը շինթույլտվությունների և ճարտարապետի հատակագծային առաջադրանքների, շինթույլտվությունների տրամադրման, քաղշին ավարտական ակտերի տրամադրման, քաղաքաշինության կոմիտեի կողմից համակարգվող դա մի ուրեմն արցանց տրամադրման համակարգ է թույլտվությունների, և այդ միջոցով մենք կկարողանանք ավելի կառնակարգված, ավելի ապահովել այդ կառնակարգումը, անշուշտ մենք էլ ենք գիտակցում դրա կարևորությունը, բայց դժվար է իհարկե առաջ գնում, հիմա մենք հուսով ենք, որ այս առաջիկա ժամանակահատվածում, երբ որ կունենանք այդ պիլոտային ծրագիրը և կսկսի գործել, ինքը մեզ շատ կօգնի, որպեսզի մենք կարողանանք արագ տարածել նա ամբողջ հանրապետությունը։ Արձագանքեք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Ես վերջի մասը լսեցի պարոն Անտոնյանի հարցադրման, դրա հետ կապված, այո, հենց զարգացումը իմ համար տեսանելի է հետևյալ կեր, որ մենք ոնց որ քաղաքաշինության կոմիտեն շատ թեթևացավ այդ վարչությունները, բաներ, որ պետք է աշխատեին, եւ մենք համակարգված ունենայինք այդ համակարգը, ոնց որ տեղաբաշվեց տարբեր ինստիտուտներում, տարբեր կառույցներում, եւ սա դժվարացնում է իսկապես այդ աշխատանքը։ Միգուցե ժամանակն է, որ մենք այդ կառույցը ինստիտուցիոնալ տեսքի բերենք, ձեր ասած թե գուս պիլոտային ծրագրով մեկ քանի ծրագիր փորձենք հասկանալ, և սա դառնա այն կառույցը, որը պետական իմաստով մեկ պատուհան հասկացությունը կապահովի քաղաքաշինության ոլորտում, որը կարևորագույն ոլորտն է ներդրումներ ներգրավելու իմաստով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես չգիտեմ ինչ ինիկատիուն է, որ ասում եք թեթևացած, ես համոզված եմ ինիկատի չունեք ծանրաբեռնվածության, որովհետև ահռելի մեծ ծանրաբեռնվածությամբ աշխատում է այսօր կոմիտեի աշխատակազմը, և կարծում եմ, որ հենց նույն ներդրումների ներգրավման, նույն այդ գործընթացների, քաղաքաշինական պրոցեսների ընթացակարգերի պարզեցման, ավելի դյուրինացման ուղղությամբ բավականի աշխատանքներ արվել են, և ես գտնում եմ, որ այո, դեռևս անելիքներ շատ-շատ կան, բայց կատարվածը պետք է իհարկե գնահատենք։ Ես համաձայն եմ ձեր դիտողությունը։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Ղուլարյան, շնորհակալություն, ահա, խնդրեմ պարոն Խաչատրյան։
Պարոն Թունյան, պարոն Պապոյան, թույլ տվեք մի հարցի անդրադառնալ, որ դուք նշեցիք քննարկման ընթացքում, շատ կարևոր հարցի, վերաբերում էր ծրագրային արդյունքային ցուցանիշների խնդրին, և ես ուզում եմ հիշեցնել, որ մենք առանձնահատուկ տարի ունենք և ազգային ժողովում արտահերտ ընտրությունների և կառավարության ձևավորման, ու այդ պատճառով գուցե այս տեսանկյունից բաց ենք թողել մի կարևոր հնարավորություն, որը ըստ մեր բյուջետային քննարկումների գործընթացի հուլիս-օգոստոս ամիսների ընթացքում համապատասխան գերատեսչությունների և ազգային ժողովի, հանձնաժողովների նախնական քննարկումներն էին բյուջետային հայտերի վերաբերյալ, այդ թվում այն արդյունքային ցուցանիշների, որոնք պետք է դրվեն բյուջեն վերջնականացնելու փուլում յուրաքանչյուր ծրագրի նկատմամբ. Հույս ունեմ, որ մենք եկող տարվա նախ երկու բան. Առաջին, դեռ մենք ունենք մեկ ամսից ավել ժամանակ, և վստահ եմ, որ այս ժամանակահատվածը մեր գործընկերների հետ կօգտագործենք հնարավոր դեպքերում, երբ որ տեսանելի են, որովհետև դեպք կա, կարող ենք միասին համաձայնվել, որ լավագույն եղանակով չի նկարագրված արդյունքային ցուցանիշը, բայց դրա փոխարեն ավելի լավ բան չկարողանանք առաջարկել այս կարճ ժամանակահատվածում. Եթե այդպիսի դեպքեր լինեն, որ մենք քննարկենք, կհամաձայնվենք, որ դեռևս չենք կարողանում ավելի լավ բան առաջարկել, ապա այդ հնարավորությունը կթողնենք գալիք տարվա ամռան ամիսներին այդ ավելի մեծ ժամանակային հնարավորություն ունենալու և քննարկումների եղանակով ավելի լավ միջավայր ձևավորելուն, իսկ եթե մենք տեսնենք, որ ակնհայտ բաներ կան, որ հենց հիմա պետք է անենք, մենք առաջիկա շաբաթները կօգտագործենք այդ նպատակով. Երկրորդ, որ ուզում եմ նշել, այն է, որ շատ կարևոր է, պարոն Պապոյան, որ նշեցիք, որ բյուջետային գրասենյակը հիմա հավաքում է մեր բոլոր քննարկումների ընթացքում ձևավորված թե հարցադրումները, թե առաջարկությունները, և դրանք կփոխանցվեն մեզ այս բյուջետային գործընթացը ամբողջականացնելու կամ հաջորդող ընթացքում դրանց հիման վրա փոփոխություններ նախատեսելու նպատակով, որովհետև այստեղ նույնպես կարող ենք ունենալ համանման իրավիճակ, դեպքեր կան, երբ որ հնչող առաջարկը թույլ է տալիս ուղիղ հենց հիմա որոշակի բարելավումներ անել, իսկ դեպքեր կան, որ մեկ պարզ թվացող նախադասությամբ ձևակերպված առաջարկության հիմքում մի ամբողջ բարեփոխում կարող ենք ասնել։ Այսինքն մեզ այդ քննարկումը, նաև այդ առաջարկության ձևակերպումը տալիս է հիմք, որ մենք հետագա մեր բարեփոխումների ընթացքը ուղղորդենք այդ խնդիրը մեր աչքի առաջ ունենալով և դրան համապատասխան փոփոխություններ նախատեսելով. Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նաև ֆինանսների նախարարությունը այդ աշխատանքը կատարում, մենք հիմա բոլոր այստեղ հանձնաժողովներում հնչող թե հարցերը, թե առաջարկները գույքագրում ենք, հաշվառում ենք, և դա դարձնելու ենք այն շրջանակը, որի շուրջ պետք է մեր առաջիկա անելիքները ձևակերպենք, և այդ թվում և պարոն Թունյանի կողմից վերջում նշված նույն շատ կարևոր շինարարական թույլտվությունների հետ կապված հարցադրումը, որը ես կարող եմ հիշել, որ արդեն երևի 3 տարի ի վեր մենք պարբերաբար վերադառնում ենք այդ հարցին, այնտեղ կան իհարկե խորքային խնդիրներ, կախված չեն մեկ գերատեսչությունից, և պարոն Ղուլարյանը բնականաբար երևի այստեղ առիթ չհամարեց այդ հարցի մասին խոսել, բայց թե կադաստրի կոմիտեյում ընդհանրապես աշխատանք, որը վերաբերում է թվայնացմանը մեր քարտեզների, թե հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների, էլեկտրամատակարարման, գազամատակարարման, ջրամատակարարման քարտեզները այդ նույն թվային միջավայր տեղափոխելուն, թե Երևանը որպես հիմնական տեղական ինքնակառավարման ծավալը ներկայացնող այդ բնագավառում տեղական ինքնակառավարման մարմին այդ նույն միջավայրում որոշումները իր հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների հետ կոորդինացնելու և արագ լուծումներ տալու, այս բոլոր հարցերի համակարգային հանգուցալուծումը պահանջում են, որ իրենք գտնվեն մեկ վերջավոր ժամկետով բնականաբար անելիքների տիրույթում, և միանգամայն համաձայն եմ պարոն Թունյանի հետ, որ դրա արդյունքում է, որ մենք հետո պետք է նաև այդ թվային միջավայրը կամ e-permits կամ էլեկտրոնային թույլտվությունների կոչվող միջավայրը օգտագործենք, որ այս համաձայնությունները արագ կազմակերպվեն և դրա արդյունքում որոշումները ձևավորվեն և կայացվեն։
Հետևաբար մենք նաև մեր կողմից հանված առաջարկությունների ցուցակը կամ հարցադրումների ցուցակը աշխատանքային կարգով փոխանցենք ձեզ։ Կարծում եմ սա լավ հնարավորություն կլինի, որ համատեղ աշխատանքային օրակարգ ունենանք նաև առաջիկա քննարկումների համար, և որ շատ կարևոր է այս արժեքը, որ ձևավորվում է այստեղ քննարկումների եղանակով, վեր են հանվում կարևոր հարցադրումները, նպաստեն, որ մեր հետագա գործընթացները ավելի արդյունավետ ձևով կազմակերպվեն։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել քննարկման բովանդակության համար բոլոր մասնակիցներին և ձեզ, որ նման եղանակով մենք հիմա և առաջիկայում, հույս ունեմ և հավատում եմ, նույնպես կարողանալու ենք այս խնդիրները առաջ բերել և կարգավորումներ ստանալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ էլ, հարգելի գործընկերներ, նիստի օրակարգը ավարտված է, նիստը ավարտված է։